Հալելույա։ Բարավորվի դերը։ Գուքանք առաջին Հովանու թուղթ, առաջին Հովանու գլուխ 3։ Եվ այսօր մի փորձենք առաջին 18 համարները ստերդել իրար հետ։ Հավասիկ Հովանես կսկսի ասելով դեսեք հայրը ինչպիսի սեր շնորհեց մեզի, որբեսի մենք Աստծո որդիներ կոչվենք։ Ասոր համար աշխարհ մեզ չի ճանչնար, վասնզի զանիգալ չջանցավ։ Աստծո որդի գոչվելը մեծ շնորհք է, նույնիսկ իշխանություն է, քանի որ ան որ գսե ընդունեց Տեր Հիսուս Քրիստոսը, Աստված անոնց իշխանություն տվավ Աստծո որդիներ գոչվելու։ Հովաննու ավետարան 1:12։ Ուրեմն այստեղ գսե մենք գտեսնենք հորը սերը։ Հորը սերը, որ մենք դատապարտված էինք Հավիդյանս Հավիդենից, ինք իր միածին որդին զոհեց, որբեսի մեզ իր որդիները գոչե։ Մենք արժանի չէինք այդ գեդին, որ մենք որդեգրվեինք ամենագարող, ամենասուրբ Աստծո որդիներ գոչվելու։ Բայց այս է սերը, որ չնայած մեր մեղքերուն, չնայած մեր հագարագություններուն, անօրենություններուն, Հիսուս մեր անեծքը իր վրա առավ, եւ այս որոշված էր երրորդության մեջ։ Մեր անեծքը իր վրա առավ, որբեսի մեզ բրգե, ոչ թե միան բրգե, այլ մեզի կանչե Աստծո որդիներ։ Ուրեմն նպատակը նաեւ բրգություն չէ։ Բրգությունը գտարնա միջոց։ Նպատակը Աստծո որդի Հիսուս Քրիստոսի պես ապրելն է։ Ուրեմն շատեր կգարձեն, թե ապաշխարենք բրգվենք։ Բայց ժողովուրդ, սիրելի քույր եղբայրներ, բրգությունը վերջագետ չէ։ Ես բրգված եմ, ես ջրով մգրդված եմ, ես եկեղեցի անդամ եմ եւ այլն, նայած ինչ եկեղեցի գաճախ ես, բայց նպատակը բրգություն չէ։ Բրգությունը միջոց է, որ մենք դառնանք Աստծո որդիներ, ապրելով Աստծո որդիի դիդղոսը, շնորհքը, խաղաղությունը, ուրախությունը, իշխանությունը այս աշխարհի մեջ եւ Հավիդյանս Հավիդենից։ Ուրեմն նայեցեք կսե հայրը ինչպիսի սեր մեզ ցույց տվավ։ Հալելույա։ Օրտնյալը լայն սերը, այն հորը սերը, որ քեզ եւ ինչ կգանչե բրգության, որբեսի դու եւ ես Աստծո որդի պես ապրենք։ Այսօր այս է մեր դժվարությունը։ Եկեղեցիներում մեջ շատեր գսեն մենք բրգված ենք, մենք հավատացյալ ենք, բայց արդյոք Աստծո որդի պես կապրին։ Աստծո որդի դիդղոսը, Աստծո ընտանիքի մեջ, քանի որ Աստծո որդիներ մեզ ըրավ գսե, ոչ թե ինձ, ոչ թե քեզ, այլ մեզ։ Եվ հայր մեր, երբ որ գսենք, մեր բոլորին հայրն է, ոչ թե միայն իմ։ Անորամար այստեղ գտեսնենք որդիներ, որդեգրված հորը զավակներ, հորը ընտանիքին մեջ, որ մեծ եղբայրը Տեր Հիսուս Քրիստոսն է, այստեղ գերևնա ընտանեկան միապանություն։ Նորմալ բրգվածը գուկա Աստծո ընտանիքի մեջ եւ իր բրգությունը գաբրի իբր որդեգրված Աստծո որդի։ Իր դիդղոսը, իշխանությունը, ուրախությունը, խաղաղությունը, սերը, ծառայությունը, զոհաբերությունը գաբրի, քանի որ ինք Աստծո որդի որդեգրված է։ Գաբրի Աստծո թագավորության սկզբունքներու մեջ, քանի որ ինք Աստծո ընտանիքին մաս կգազմե։ Եթե ես Աստծո ընտանիքի մաս կգազմեմ, Աստծո ընտանիքի սկզբունքներով գաբրի։ Հոս է որ շատ հավատացյալներ այս կետը գմորնան։ Իրենք եւ Աստված անհատական կարծեք այսպես աստիճան ունին, իրենք եւ Աստծո հարաբերությունը մոռնալով, թե իրենք սկզբունքային պետք է լան Աստծո ընտանիքի մեջ։ Սեր ցույց տվավ հայրը, որ մեզ գոչեց Աստծո որդիներ։ Եվ կշարունակի գսե այսօր համար է որ աշխարհը մեզ չի ճանչնար։ Եվ անցյալ անգամ ալդեսանք հարվածներ, նեղություններ, հալածանքներ, հայոյանքներ, դժվարություններ պիտի ունենանք, քանի որ աշխարհը մեզ չի ճանչնար։ Եթե մենք ուզենք աշխարհի հաջերի ելնանք, մենք ինչպես անցյալ անգամ տեսանք, հորը սերը չունենք մենք։ Եթե մենք աշխարհին գուզենք հաջեցնել եւ գուզենք այդպես ապրել, որ աշխարհի մարդիկ մեզ ընդունին, մենք հորը սերը չունենք։
աշխարհը չջանցավ Հիսուսին, մեզ ալ պիտի չջանցա, պիտի չջանցնա։ Մեր նպատակը սիրվել չէ։ Եվ այս ես կուզեմ ասել բոլոր հավատացյալներուն եւ մանավանդ առաջնորդներուն, հոգեվոր առաջնորդներուն։ Մենք աշխարհի հետ կորչ չունենք։ Թող հոգեվոր առաջնորդները հոգեվոր բաներով սպառվին։ Հոգեվոր առաջնորդները Քրիստոսի խոսքը թող ապրին եւ փոխանցեն։ Այսօր դարբեր եկեղեցիներու մեջ հոգեվոր առաջնորդները գտարնան շատերը գտարնան ասկային կորձիչ, ուրիշները գտարնան այս կամ այն գազམ་ագերբություններու քաղաքական գազམ་ագերբություններու անդամներ, ուրիշները գտարնան այս կամ այն մութ գազམ་ագերբություններու անդամներ, աշխարհի 4 կողմի առաջնորդներու մասին է խոսքս։ Մենք եթե գուզենք աշխարհի մարդը լալ, եթե գուզենք մենք բիզնես անել, եթե մենք գուզենք փող շահիլ, տրամ շահիլ, մենք պետք չէ որ հոգեվոր առաջնորդը լանք։ Հոգեվոր առաջնորդը կսպառվի Քրիստոսի ընտանիքի հոգեվոր նյութերով։ Քանի որ ինք որտեղ կրված է այդ ընտանիքին մեջ թրվելու եւ այդտեղ Աստծո կամքը կատարելու համար։ Հիմա մենք կսե Աստծո որդիներ ենք, համար 3, 2 Եվ դակավին հայտնի չէ թե ինչ պիտի ըլլանք, բայց գիտենք թե երբ անիկա հայտնվի, Հիսուս Քրիստոս հայտնվի, անորպես պիտի ըլլանք, բասենզի անիկա պիտի տեսնենք ինչպես որ է։ Արդյոք մենք այս փափակը ունենք իրեն պես ըլլալու։ Այստեղ գսեմ մենք Աստծո որդիներ ենք, բայց ինչ ըսել է Աստծո որդի, այսօր իրականությունը հոգևոր պատկերը մենք դեռ չենք գիտեր։ Եվ գսե չենք գիտեր ինչ պիտի ըլլանք։ Աստծո որդիներ ենք գսե հիմա, բայց աբակայի մեջ, հավիտենականության մեջ այդ ինչ իմաստ ունի։ Անպայման այդտեղ քաղաքներ կան, որ մենք չենք գիտեր այսօր։ Դուրությամբ, հեշտությամբ երբեմն գսենք մենք Աստծո զավակ ենք։ Բայց այստեղ Հովհաննես գսե ուշադիր եղիր, այդտեղ շատ մեծ հետևանքներ կան, արդյունքներ կան, երկնքի դակավորության մեջ Աստծո որդի ըլլալը այստեղ բարապան չէ, լուրջ բան մնե։ Անորմալ մենք ամեն ինչի չենք խառնվիր, ամեն ինչի մեջ չենք մտներ, ամեն ինչով մենք չենք սպառվիր, մենք հոգևոր հարցերով կսպառվենք միայն։ Որ մեր ինքնությունը Աստծո որդիները ըլլալու ինքնությունը բահենք։ Ինչպես որ ինք պիտի ըլլա, այնպես պիտի ըլլանք։ Երբ ինքը զարմանամ այսօր արդյոք հավատացյալները այն նպատակ ունին Հիսուսի սպասելու, որ իր պես լան իր հետ լան հավիտյան։ Այնքան երբեմն մեր այս աշխարհային բաներով կսպառվենք, որ մենք գմորնանք երկնային բաները Հիսուս Քրիստոսի պես լալու նպատակը, գրնանք նույնիսկ մոռնալ այդ մեր միությունը, որ պիտի լա, երբ Հիսուս ինք վերադառնա։ Գսե ինչ պիտի ըլլանք չենք գիտեր, բայց մենք երբ ինք հայտնվի, մենք գիտենք իրեն պես պիտի ըլլանք։ Ինչու՞, քանի որ ինք գուկա իրենիները փրկելու, ազատելու եւ իր հետ բահելու։ Օրտնյալ է այս գեղեցիկ խոսքերը։ Աստված այնքան սիրեց մեզ, որ միածին որդին տվա, որպես մենք որդեքրվինք իր որդիները ըլլանք, որպեսզի իբր որդիներ այդ որդի ըլլալու հայտնությունը շատ բան չենք գիտեր, բայց որչաբալ գիտենք այդ հայտնությունը ավելի մեծ իմաստ պիտի ունենա, երբ Հիսուս ինք հայտնվի։ Հարադև է սիրելի քույր եղբայր, բարաբի չէ որ հավատացյալ ես։ Հարադև է Հիսուսի մեջ մնալու, հարադև է սուրբ ըլլալու, հարադև է մաքրվելու, հարադև է զղջալու, առաջ կնա, ետ կայլ մի ուներ, ահա Հիսուս պիտի կա և իր որդիները իր հետ պիտի լան։ Գարժե մի քիչ ավելի զոհապերվիլ, գարժե այս աշխարհեն չի սիրվիլ և այս աշխարհը շատ չի սիրել, քանի որ մենք գիտենք, մենք ով ենք, իր շնորհքով գսե Աստծո որդիներ ենք։ Եվ այստեղ ենք երևնա, քիչ հետո պիտի տեսնենք, տարբերությունը հստակ է Աստծո որդին և անունով հավատացյալին։ Անունով հավատացյալները շատ կան ժողովուրդ, շատ կան։ Ամեն դեղ ամեն անգույն անունով հավատացյալ կան։ Բայց ինչ ըսել է Աստծո որդի։ Հիմա համար 3, նայեցեք ինչ կսա այստեղ։ Ամեն ով որ այս հույսը անոր վրա ունի, ուրեմն Հիսուսի վրա ունի, ինքզին կմաքրե, ինչպես անիգամ մաքուր է։ Եթե դու հույս ունիս, որ Հիսուս պիտի վերադառնա,
եւ դու իր որդին ես։ Քանի որ իր արյունով մաքրեց քեզ, եթե այս հույս ունիս, որ իսկապես Հիսուս պիտի վերադառնա, դու քո վրա կաշխատես, դու քեզ մաքրելու մասին կմտածես, քո օրագանը շտկելու մասին կմտածես։ Քանի որ Հիսուսի վերադարձը չեն գիտեր երբ է, չեն գիտեր երբ դու պիտի հայտնվիս իր առաջ, ուրեմն մաքրվիս, դու քեզ մաքրես, այո, խոստովանությամբ Տիրոջ առջև իր խոսքով, զղջումով, թույլ տալով որ Սուրբ Օգին քեզ մաքրե։ Եթե հույս ունիս, որ Հիսուս պիտի գա, դու քեզ կմաքրես։ Եթե դու գիտես քո սխալդ, քո մեղքդ եւ քո սխալիդ մեղքիդ վրա դու լուրջ քայլ չես առներ այդ բանը մեջ են դուրս անելու, սելը դու քեզ չես մաքրել, դերևս այնքան ալ հույս չունիս, որ Հիսուսի պիտի տեսնես։ Ուրեմն անոր գսը այն հույս ունի, որ Հիսուս պիտի գա, այն հույս ունի, որ Հիսուս պիտի գա իբր իր դեր եւ բրգիչ, ինք զինք կմաքրե, ինչպես ինք մաքուր է։ Դու քեզ չես մաքրել ինձ հետ համեմատվելով, դու քեզ կմաքրես ինչպես ինք մաքուր է։ Լսել այստեղ կատարելության հարատևություն։ Մենք մեզի թույլ չենք կրնար տալ այս վերջին օրերու քարոզները լավ լսեցեք, Facebook-ի վրա, Խոսքը.TV վրա, YouTube-ի վրա կան։ Չենք կրնար մենք մեզ թույլ տալ փոքր մեղքերու հետ համացայնություն։ Ինչպես ինք մաքուր է, ես պետք է մաքրվեմ։ Ինչու՞։ Քանի որ ես գիտեմ, որ ինք պիտի գա։ Քանի որ ես վերստին ծնված Սուրբ Օգիով, ես դարձել եմ իր որդին։ Այդտեղին գերևնա ինձ սիրելի քույր եղբայր, քո մեջ քննե։ Այդտեղին գերևնա քո մեջի լրջությունը, մաքրվելու լրջությունը։ Ինչու՞, քանի որ Աստծո որդի ես, դու քեզ թույլ չես տար այս բանը կամ այն բանը, այս միտքը կամ այն խոսքը, այս նայվածքը կամ այն նայվածքը։ Ինչպես ինք մաքուր է, այնպես մենք ալ պիտի մաքրվենք, եթե մենք կհուսանք, որ ինք պիտի գա։ Եթե մենք կհավատանք, որ ինք պիտի գա։ Համար 4. Ամեն օր որ մեղք կկործե, անիգա անօրենություն ալ կկործե, եւ բուն մեղքը անօրենություն է։ Անօրենություն ըսել է օրենքեն դուրս։ Օրենքեն դուրս, Աստծո օրենքեն դուրս։ Մեղքը այն մարդն է, որ մեղքը այն բանն է, որ Աստծո օրենքին օրենքը չես ընդունիր։ Չես աշխատիր այդ ուղղությամբ։ Չես մաքրվիր այդ ուղղությամբ։ Երբ Աստծո օրենքը քեզ մի խոսքս է, դու այն օրենքը կուզես դարբեր ծևով այսպես մեգնապանել, որ դու չզղջաս։ Այս մեղք գործել է։ Ամեն մեկ մեղքը գսե անօրենություն է Աստծո խոսքին։ Բուն մեղքը անօրենություն է Աստծո խոսքին հակառակ։ Հիմա մենք երբեմն գուզենք մեր մեղքերը գեղեցկացնել պատճառաբանությամբ, գուզենք մեգնապանել, գուզենք արդարացնել, սիրելի քույր եղբայր, երբ որ քու խոսածդ, մտածածդ, նայվածքդ, բնավորություններդ Աստծո խոսքին համապատասխան չեն, Հիսուս Քրիստոսի բնավորության համապատասխան չեն, դու մեղք կգործես։ Եկեք այսպես ասենք։ Ինչ է մեղքը։ Այն բանը, որ դեր Հիսուս Քրիստոսի չնմանիր, որ ես կկատարեմ, կմտածեմ կամ գաբրիմ։ Այս մեղք է։ Հիսուս մեզ ցույց տվավ ճշմարիտ մարդը ով է։ Եվ Հիսուսի պատկերն է, որ մեզին հայտնվեցավ, որ մեզ օրինակը լա։ Թե մենք ինչպես որ է ինք, այնպես մենք այստեղ։ Ինչպես ինք մաքուր է, գրված է ինչպես որ է, այնպես մենք։ Ինչպես ինք մաքուր է, այնպես մենք մաքուր ենք։ Քիչ հետո պիտի կարդանք, ինչպես ինք արդար է, այնպես մենք արդար ենք։ Մեկ խոսքով մեր օրինակը Հիսուսն է։ Ուրեմն մեղքը այդ է, բարձրապես շատ բարձր ցևով գսեմ,
Այն ինչ որ Տեր Հիսուս Քրիստոսի մեջ չգար, մեղք է։ Եթե դու կործես, եթե դու մտածես, եթե դու խոսիս, եթե դու շարժվիս։ Դա բարձ։ Անոնց որչափ կարևոր է, որ մենք Հիսուս Քրիստոսի անձը լավ ճանչնանք։ Լավ սերդենք։ Քանի որ գարտացինք քիչ առաջ, ինչպես որ է ինք։ Ես պետք է գիտնամ ինչպես որ է իմ դերս, որ ադոր համացայն ես փոխվիմ, նորոգվիմ։ Իմ աղոթքի կյանքս, եկեղեցական կյանքս, սուբկրային կյանքս, հարաբերություններս, ֆինանսի կյանքս, գործի կյանքս, ընտանիքիս մեջ, զույգիս մեջ, զավակներուս հետ։ Այս բոլորը ինձի սուբկիրքը հստակ կբացատրի։ Ինչպես որ է ինք, այնպես ես։ Բուն մեղքը անօրենություն է։ Բուն մեղքը այն է, որ Տիրոջ խոսքին մեջ չգա, ինչ որ դու գնես եւ կմտածես եւ գամ Տիրոջ խոսքը կհանդիմանե, ինչ որ դու գնես։ Շատ օրինակներ ունենք, որ այսօր դժբախտաբար սուբկիրքը հագարակ որ լավ քրված է այս բոլորը, շատ մը եկեղեցիներու մեջ քրված են ճիշտ հագարակը, իրենց ծիսապանություններուն մեջ կա։ Ինչն ենք։ Ուր է մեղքը։ Ուրեմն գամ Աստծո խոսքը մեկ կողմ գնենք եւ գսենք մենք ինչպես կուզենք այդպես կնենք, շատեր այդպես կնան մտածել, եւ գամ եթե մենք կհավատանք որ Աստծո խոսքը Աստվածաշունչն է եւ մենք բարտական ենք այդ խոսքին հետևելու, ուրեմն այդ խոսքին առաջինը չեն միջև վերջինը չպիտի Ոչ թե երբ ինչ որ գուզեմ կգարտամ, ինչ որ կքաղեմ, ինչ որ ինձ համացայն է կքաղեմ եւ ինչ որ համացայն չեմ մեկ կողմ գնեմ, ոչ։ Մեղքը օրենքին հակառակ է։ Որ օրենքին։ Եկեղեցիներու օրենքին չէ, մարդկային մշակութային օրենքին չէ, հայկական ազգային օրենքներուն չէ, ոչ, Աստծո օրենքին։ Որ ոչ եկեղեցին կհիմնա այդ օրենքը, ոչ հովիվները, ոչ առաջնորդները, ոչ մեկը։ Այդ հիմքը տրված է Աստվածաշունչի մեջ միայն եւ կարեւոր է այս կետին վրա ուշադրել։ Եվ գիտեք թե անիգա հայտնվեցավ որբեսի մեր մեղքերը վերցնե, բայց իր մեջ մեղք չկա։ Ինչու հայտնվեցավ։ Որ մեր մեղքերը վերցնե։ Որ մեղքերը։ Այն մեղքերը, որ մենք Աստծո օրենքին հակառակ էինք։ Մեր բնությունը Աստծո օրենքին հակառակ է։ Մեր բնությունը միշտ կուզե արդարացնել ինքն իրեն, Աստծո օրենքին հակառակ։ Հայտնվեցավ գսե Տեր Հիսուս Քրիստոս, որ այդ հակառակությունը մեր մեջ, Աստծո օրենքին, Աստծո խոսքին, այդ մեջի մեր բնական հակառակությունը վերցնե։ Հասկանանք, շատ կարևոր է հասկանանք ինչ է մեղքը։ Մեր բնական հակառակությունն է Աստծո խոսքին։ Եվ մանրագրգիտ երբ որ գլաս քո մեջ, գտեսնես որ քո մեջ միշտ գան գեդեր, որ գհագարագին Աստծո խոսքին։ Բայց Տեր Հիսուս Քրիստոս եկավ, որ մեր մեղքերը վերցնե եւ համարվեց։ Ամեն ով որ անոր մեջ կգենա, ուրեմն Հիսուսի մեջ կգենա, մեղք չի կործեր։ Ամեն ով որ մեղք կկործե, զանիգա դեսած չէ ու զանիգա ջանցած չէ։ Երբ որ մեկը Տեր Հիսուս Քրիստոսի մեջ է, ասել է ապաշխարած վերստին ծնված Հիսուսը ընդունող, այդ մարդը Աստծո որդի է։ Եթե Աստծո որդի է, ինքը Աստծո հագարակ մեղք չի կործեր։ Եվ երբ որ կհագարակի իր բնության մեջ, ապաշխարության եւ զղջումի կա։ Գիտնալով եւ ընդրությամբ չի հագարակիր Աստծո օրենքին։ Մեղքը անօրենություն է։ Անոր Տեր Հիսուս Քրիստոսի մեջ է, մեղք չի կործեր գսե։ Որ մեղքը։ Այն մեղքը, որ քիդությամբ գհագարագիս Աստծո խոսքին։ Քիդագիտ ցևով, գամա ցևով գհագարագիս Աստծո օրենքին։ Այո, վերստին ծնված մարդը գրնա մեղք կործել ինալ իր բնության մեջ, իր դգարության մեջ։ Այո, գինանք բոլորս, բայց մեր եթե վերստին ծնված ենք, մենք հագարակ չենք Աստծո խոսքին։ Երբ ես գինամ իմ մեղքիս մեջ, մեկը երբ որ գուկագամ խոսքը, երբ որ գգարտամ, գաբաշխարեմ, քանի որ ես հագարակ չեմ խոսքին։ Այսօր շատ մարդիկ հագարակ են Աստծո խոսքին։ Հագարակ են Տիրոջ խոսքի մանրամասնության։ Տարբեր եկեղեցիներու մեջ տարբեր հագարակություն կա։ Շատեր գսեն մենք այս մեր եկեղեցի մեջ այս բանը չենք ընդունել, ուրիշներ գսեն մենք այս բանը չենք ընդունել։ Իսկ
դուրսի մարդիկ շատեր Հիսուսի աստվածություն չեն ընդունիր, շատեր աստվածաշունչի գադարյալ մակրությունը եւ անպիծությունը չեն ընդունիր, ան որ վերստին ծնված է, հագարակ չէ Աստծո խոսքին։ Որդյակներ, մեկը ցեզ թող չխապե, ան որ արդարություն կգործե, արդար է, ինչպես ինք արդար է։ Ինչ է արդարություն գործել։ Արդարություն գործել Աստծո օրենքին համաձայն ըլլալ։ Հիսուս արդար է, մեզ արդարացուց, որովհետեւ մենք Աստծո խոսքին համաձայն ըլլանք։ Որովհետեւ մենք Աստծո խոսքը ընդունենք, քանի որ մենք Աստծո որդիներ ենք։ Անորմար վերստին ծնված մարդը հագարագորտի ըմպոստության մեղքը չի գործել։ Գրնա նորենգը գտնեմ գրնա թուլության մեղք գործե, ինալ մեղքի մեջ, քանի որ իր բնության մեջ, մեր բնության մեջ կա այդ դգարությունը, բայց ըմպոստության որոշումով, ընդրությունով Աստծո խոսքին, օրենքին հագարակ չլար։ Ան որ մեղք կգործե գսե սատանային է։ Գտեսնեք ինչպես այստեղ Հովհաննեսը մեղք գործողին գգաբես սատանային։ Ինչու՞։ Քանի որ սատանան այդ առաջին ըմպոստն էր, Աստծո օրենքին հագարակն էր, Աստծո անձին հագարակ է, Քրիստոսի հագարակ է։ Գահավադա, գնդունի որ Աստված Աստված է, ուզե չուզե, գնդունի որ Հիսուս է, ուզե չուզե, բայց հագարակ է։ Ուրեմն անիկա գսե ան որ մեղքը կգործե, հագարակության մեղքը, ըմպոստության մեղքը, այդ մարդը գսե սատանային է։ Վասնզի սատանան սկիզբեն ի վեր մեղանչի։ Ասոր համար Աստծո որդին հայտնվեցավ, որ սատանային գործերը կանթե։ Քիչ առաջ ասինք, եւ անիկա հայտնվեցավ, որ մեր մեղքերը մեր վրայեն վերցնե, նույն բանը գսե Աստծո որդին հայտնվեցավ, որովհետեւ սատանային գործերը կանթե։ Որն է սատանային գործը։ Այդ ըմպոստության գործը, որ այսօր կգործե շատերուն սրդերեն ներս, որ կըմպոստանան Աստծո խոսքին վրա, սուբկիրքի վրա, Հիսուս Քրիստոսի վրա, Աստծո անձին վրա, Աստծո ստեղծագործության վրա։ Այդ մեղքը սատանային եկած մեղք է։ Բայց կսե ամեն համար 9, բայց ամեն ով որ Աստուծո մեջ ծնած է, մեղք չի գործեր։ Որ մեղքը նորեն կգտնեմ, ըմպոստության մեղքը, անօրենության մեղքը։ Ասիկա կարևոր է որ մենք բաժնենք մեր բնության դգար, մեր բնության գոչը, որ մեր մեջ միշտ մեզ մեղքի կդանի եւ երբեմները գինանք, եւ գա մյուստ մեղքը, որ ըմպոստության մեղք է։ Եվ այդ մեղքը սատանային է, եւ այդ Աստուծո մեջ է։ Ուրեմն ամեն ով որ գսե Աստուծո մեջ ծնած է, ինչպես քիչ առաջ ասինք, այն մարդը, որ Աստծո որդիներ են, որդի դարձավ Հիսուս Քրիստոսով, այն մարդը ըմպոստության մեղք չուներ։ Ես կրնամ մեղքի մեջ ինալ դժբախտաբար սիրելիներ, բայց մեղքից մեջ նույնիսկ ես կրնամ փառք տալ Աստծո, շնորհակալ լինալ, որ ինձ այդ մեղքից մեջ պիտի թողու, քանի որ ինձ փրկեր է Հիսուսի արյունով, գզղճամ Տիրոջ առջև, գապ աշխարհեմ ձունգի ու կամ, գսեմ դեր ները այս մեղքը։ Եվ գները դերը, քանի որ ես Տիրոջ կհարիմ, ես ըմպոստ չեմ Տիրոջը։ Իսկ շատեր ինչ կսեն, ով է Աստված, ինչ կնե Աստված, ուր է Աստված, ինչու է Աստված եւ այլն, այդ արդեն ըմպոստության սատանայի մեղքը, որուն համար ներում չկա։ Ներումը կսկսի, երբ ընդունիս Տեր Հիսուս Քրիստոսը։ Բայց երբ դու կըմպոստանաս Սուրբ Հոգին թեմ, որ մեզ կըմպոստացնե ներողություն Հիսուսի թեմ, երբ դու Սուրբ Հոգի թեմ կըմպոստանաս, երբ Սուրբ Հոգին քեզ գսե Հիսուսն է ճշմարտությունը, եւ դու չես ընդունիր, քեզ փրկություն չկա։ Ինչպես ուրիշ տեղ գսվի, Սուրբ Հոգի թեմ հայյանքը փրկություն չի բերեր։ Քանի որ դու հակառակ ես այն շնորհքին, այն Հիսուս Քրիստոսի արյան, որ քեզի համար իր հայրը իր միածին որդին տվավ, դու գահագարագիս, դու չես ընդունիր, քու մեղքը չես ընդունիր, քու անձը չես ընդունիր եւ Աստված չես ընդունիր։ Անոր համար դու գտարնաս սատանայի կորցիչ։ Սատանան ալ սկիզբեն գսե մեղքը կորձե, դու նալ գտարնաս իր նման։ Բայց ամեն ով որ ասում է ծնած է մեղք չի կործեր, վասնզի անոր սերմը, Աստուծո սերմը իր մեջ գմնա։ Այս Սուրբ Հոգին է։ Ու չի գրնար մեղք կործել, քանզի Աստուծո մեջ ծնած է։ Եթե Սուրբ Հոգին մեկը ստացած է,
չի կրնար ըմպոստանալ Աստծո դեմ։ Անգարելի է։ Անգարելի է։ Քանի որ սերմը մեջն է, մեղք չի կործել։ Ըմպոստության մեղքը։ Գրնալա չհասկնա, գրնալալ ինա, սարի երբեմն դգարութեն է գանցնինք, հիաստապութեն է գանցնինք, այո, բայց Աստծո հագարակ չէ երբեք։ Հիսուսի հագարակ չէ երբեք, եկեղեցին հագարակ չէ երբեք, սերմը եթե իմ մեջն է, ես երբեք չեմ կարող, ես չի կարող մեղք կործել։ Այստեղ են գերևնա շատ մարդիկ երբեմն տարիներ հավատացյալ եղած են, հետո մե անգամ են աշխարհ գտարնան եւ ել չեն ուզեր լսել Աստծո մասին։ Եվ շատեր հարց կունան, հովիվ այդ մարդը ինչ էր, ապաշխարած էր, վերստին ծնված էր, գործընծուց իր փրկությունը, այսպես հարցումներ կա մեր մեջ։ Բայց ոչ, վերստին ծնված մարդը որդեգրված է, որդեգրված մարդը ինչպես կրնա հրաժարիլ այդ կետեն, եթե իսկապես որդեգրված է։ Անոր շատ կսիրեմ, վասնզի անոր սերմը իր մեջն է, չի կրնար մեղք կործել։ Քանի որ Սուրբ Հոգին մեր մեջ Աստծո խոսքը անձը Հիսուսը տրած է, այո նորեն կգտնեմ գրնանք ինալ մեղքի մեջ, բայց քիդագից ըմպոստության Հիսուս Քրիստոսի հագարակ երբեք, վերստին ծնվածը երբեք։ Անորոմար կարևոր է, որ ասոր վրա դու հիմնվիս։ Մեմնայիր քո նեղությունները, որում մեջ են անցեր ես։ Մեմնայիր արդյոք դուն ըմպոստացեր ես, ապաշխարելու պետք ունիս։ Ըմպոստանալը, թեմ տնելը, Աստծո գործին հագարակ խոսիլը այս սատանայի գործիք է։ Անորոմար այստեղ Հովաննեսը մեղք գործողը սատանային հետ կգաբե։ Բայց գիշեք, որ մենք կարդացինք առաջին գլուխը, մեկադալ գարտամ առաջին գլուխը համար 8-ը, գսե եթե մենք ասենք թե մեղք չունենք, ինքնինքնից կխաբենք եւ մեր մեջ ճշմարտություն չի գա։ Եթե խոստովանենք մեղքերնից, հավատարիմ արտարեհան մեր մեղքերուն թողություն տալու։ Ինչ ասել է։ Հիմա գսե վերստին ծնվածը մեղք չի կործել, հիմա այստեղ գսե եթե մենք մեղք կործեցինք, խոստովանենք։ Գասկնակ երկու մեղքի մասին է խոսքը։ Մեր բնության դգարության մեղքերը միշտ կինանք դժբախտաբար եւ միշտ Քրիստոսի ոտքերուն տակ իբր որդեգրված պիտի կանք եւ փառք պիտի դանք Սուրբ Հոգիով մեր մեջ, որ դերը գմակրի եւ գլվա։ Բայց այդ մեղքը, որ դու գհրաժարիս Քրիստոսի սերեն, գմպոստանաս իր ցայնը լսելու, իր անձին հագարակ, Աստծո խոսքին հագարակ եւ որ խոսքը բան մգսե դու գսես չեմ ուզեր հավատալ, կամ չեմ հավատար, կամ հիմա ժամանակ չունի, կամ հիմա չեմ սիրել այս խոսքը։ Այդպես բաներ որ գնես քու մեջ ասել է ըմպոստության հոգի գա, եւ այդ ըմպոստության հոգին սատանան է, եւ դերևս վերստինալ ծնված չես, քանի որ վերստին ծնված մարդը չի գրնար ըմպոստության մեղքը կործել։ Եվ ասով գսե համար 10 լավ նայեցեք ինչ գսե, ասով հայտնի են Աստծո որդիներն ու սատանայի որդիները։ Ահավասիկ լավ հստակ գզանազան է Աստծո որդիները եւ սատանայի որդիները։ Քույր եղբայրներ, այսօր մեր եկեղեցիներում մեջ սատանայի որդիներ շատ կան, որոնք հոգևոր բաներ գսեն, բայց իսկապես Քրիստոսի անձը, Քրիստոսի խոսքը, խոնարհությամբ, նվիրմամբ, հնազանդությամբ, իր անձը սիրելով, բաշտելով, երգրբակելով չեն ապրիր։ Անոնք վերստին ծնված չեն, որդեգրված չեն, Աստծո որդիներ չեն, կամ որ Աստծո որդին կփարապանե, գերկե, գործնե դիրոջը։ Ինք հասկացած է ուր էր եւ ինչ եղավ իրեն։ Ասե ինչ մեծ փառք քեզ հայր, այն քո սիրո համար, որ ինձ պես մեղավոր մտուն կանչեցիր եւ քեզի զավագրիր։ Այո դգար եմ, այո գինամ դեր, այո դժվարություններում մեջ են գացնիմ, բայց փառք քեզ, որ քո սերը փաստեցիր խաչին վրա։ Հիսուս Քրիստոս մերավ ինձ համար։ Հալելույա, հալելույա։ Հայտնի են սատանայի որդիները եւ Աստուծո որդիները։ Եվ այս բանը դուն եւ ես չենք կրնար մենք մեզի ցույց տալ, որ մենք լավ հավատացյալ ենք։ Գերևնա։ Ինչպես Հիսուս գսե Մատթեոս 5-ին մեջ, 7-ին մեջ, ծառը գսե իր բդուղեն գերևնա։ Պետք չի գա դուն եւ ես
ցևագերբություններ ունենք։ Ձարը իր բդուղեն գերևնա։ Սիրո բդուղեն, օրտության բդուղեն, պարապանության բդուղեն, հանցնվելու բդուղեն, եկեղեցի մեջի բդուղեն, եղբայրասիրության բդուղեն, պիտի երևնա քու մեջդ ինչ կա։ Անորամար ասկե մի քանի շաբաթներ առաջ կարոզեցի քու բդուղետ գերևնատունով ես։ Քու կորձերետ գերևնատունով ես։ Ես միջև արդու փորձեմ քեզի համոզել, որ ես լավ հավատացյալ եմ։ Կամ ես Աստծո որդի եմ։ Դերևս կխապեմ քեզ 1 տարի, 2 տարի։ Բայց 2 տարի հետո, 2 ամիս հետո, 3 տարի հետո, չեմ գիտեր։ Բդուղներս պիտի երևնա թե ես ով եմ։ Չեմ ասել որ գադարյալ մարդ եմ։ Բայց բդուղես պիտի երևնա ես Հիսուսի զավակ եմ կամ չէ։ Իմ ապրումիս մեջ Հիսուսի օրհնությունը, սիրելը, նվիրվելը գա կամ չի գա։ Երբ մեղքիս մեջ ինգա ինչպես ելավոտքի։ Երբ մեղք կործեցի ինչպես ապաշխարեցի։ Եվ ապաշխարելս մեջ ինչ բդուղ բերի։ Արդյոք զղջումի ապաշխարության բդուղ բերի։ Շատեր երբեմն գսեն ես ապաշխարեցի ներեցեք ինձի։ Հասկացանք, հետո բդուղ պիտի ցույց տաս որ դու հասկացել ես քո մեղքը։ Շատեր մեղքը կործեն, ներողություն կխնդրեն, նորեն նույնը կսկսին։ Գիտեք ինչու։ Քանի որ թիմացի մարդը չսեր ներողություն խնդրեցիր, հիմա ինձ ցույց տուր, որ դու հասկացել ես քո սխալը։ Բդուղ ցույց տուր, որ մեղքդ իրական հասկացար եւ զղջացիր։ Անորամար շատերը այսօր եկեղեցիներու մեջ չեն երևնար սիրելիներ։ Այստեղ գսե հայտնի է Աստծո որդիները սատանայի որդի են, բայց այսօր եկեղեցիներու մեջ շատ հայտնի չէ, քանի որ այսպես բոլորին գսենք որ բոլորն էլ հավատացյալ են։ Բոլորն էլ Հիսուսը սիրողներ են, բոլորն էլ եկեղեցի եկող են։ Ոչ, բդուղեն պիտի երևնա։ Լուրջ նյութ է։ Ասով հայտնի են Աստծո որդիներն եւ սատանայի որդիները։ Ամեն ով որ արտարություն չի կործեր, անիգա Աստուծո մեջ չէ։ Եվ ան որ նաեւ իր եղբայրը չի սիրեր։ Հիմա պիտի խոսենք եղբայրասիրության մասին։ Ահավասիկ բդուղներ ցույց կտա։ Գսե օքեյ, պիտի հայտնի ալնա, ան որ Աստուծո մեջ է, ան որ սատանային է, շատ լավ։ Ինչպես հայտնի պիտի լա, արտարություն կործելով եւ եղբայրասիրությամբ։ Արտարություն կործելով ասել է Քրիստոսի արտար կործերը կատարել։ Նախ եկեղեցին մեջ, հետո աշխարհին մեջ։ Երկրորդ եղբայրասիրություն եկեղեցին մեջ։ Վերջ։ Եղբայրասիրությունն եւ արտար կործերեն մաքուր հարաբերությունները, արտար մաքուր ճշմարիտ խոնար կործունեություններ են դերևնա տարբերությունը, թե դու անունով հավատացյալ ես, թե իսկապես որդեգրված ես։ Քույր եղբայրներ, կարևոր է այս նյութը։ Մենք երբեմն մեր դեղը չենք հավատքի մեջ եւ պատճառաբանություններ գուտանք։ Գարտարացնենք մենք մեզ, գիտես հովիվ ինչու այս բանը չրի, ինչու այն բանը ըրի, ինչու այսպես ըրի, ինչու այդպես չրի, քանի որ հյուրուն էին, քանի որ դգար էին, քանի որ հիվանդ ունեին, պատճառաբանություններ լեցուն, մարդը կփորձի պատճառաբանություն տալ, որ ինք իրեն արտարացնի, որ ինք արտար կորց չգադարեց եկեղեցին մեջ, կամ ինք եղբայրասեր չեղավ եկեղեցին մեջ։ Քույր եղբայրներ, բդուղը կերևնա, խոսելու պետք չկա։ Ծառը բդուղեն գերևնա։ Եվ ասոր համար է որ շատ մարդիկ եկեղեցիներեն գհերանան, հավատքի մարդկոցմե գհերանան, քանի որ այդտեղ գտեսնեն հավատացյալ խոսքեր, բայց ոչ արտար կործեր։ Հավատացյալ խոսքեր, բայց ոչ եղբայրասիրություն, ոչ ճշմարիտ սեր միապանություն։ Միան խոսքեր, խոսիր։ Դադաբարդել։ Մեղավոր հովիվն է, մեղավոր քույրն է, մեղավոր եղբայրն է, բայց ես երբեք մեղք չունեմ, ես միշտ լավ եմ։ Հասկանաք։ Ուրեմն այստեղ են գերևնա։ Հալելույա։ Հուսամ դուք ցես գտեսնեք այս հարցերուն մեջ ժողովուրդ ջան, որ ապաշխարեք, զղջակ այստեղը եւ դերս դու քեզ հարց տաս, որ ես իսկապես Աստծո որդի եմ, թե սատանայի որդի եմ։ Հարց դուր դու քեզ։ Բդուղներեն գերևնա, քո սրդիտ ներսեն գերևնա։ Հիմա եթե ես քեզի $100 միլիոն դամ, դու կշարունակես թեր Աստված ճաշտել։ Կշարունակես եկեղեցիդ երթալ։ Կշարունակես քուր եղբայրներդ սիրել։ Հասկանաք, այս տեղներն շատ բաներ գերևնա,
Այսօր մարդիկ բզդիկ ծրակիրը գփոխվին, եկեղեցին մորցան, հավատացյալներն մորցան, սուտ գիրկնալ մորցան, շատ զբաղ են իրենց գործերով, շատ զբաղ են իրենց ընտանիքներով, շատ զբաղ են իրենց այս կամ այն հարցերով, եւ այդ դվյալ անձերը երբեմն գսեն «Փառքես Տեր, որ ես հավատացյալ եմ»։ Այդպես չէ։ Բդուղեն գերևնա։ Հարադեվութենեն, բդուղեն գերևնա։ Դու Աստուծո որդի ես, դու անունով հավատացյալ ես։ Միշտ եղել են անունով հավատացյալներ թարերը ի վեր, գան այսօր ալգա մեծամասնությունը անունով հավատացյալներ են եկեղեցիներուն մեջ, տարբեր եկեղեցիներուն մեջ, տարբեր մեր ազգին մեջ, բոլորնալ հավատացյալ են, բոլորնալ քրիստոնյա են, բոլորնալ խաչ կանեն, բոլորնալ խաչը գսիրեն, բոլորնալ Հիսուս Քրիստոս գսեն, իրենց դունեն դուրս ելած ժամանակ, բայց անոնց մեկ քանիները այսպես արդար, մաքուր Քրիստոսի պես ապրողներ են։ Ինչ ասել է։ Ասել է, որ մենք կանչված ենք արդար, մաքուր Քրիստոսի պես ապրելու։ Մեր աղոթքի նպատակը այդ պիտի լա, մեր ծառայության նպատակը այդ պիտի լա, մեր նվիրման նպատակը այդ պիտի լա, արդար, մաքուր Քրիստոսի պես։ Երեք տեղ գարտատին ինչպես որ է, ինչպես անիգա մաքուր է, մենք ալ մաքուր լանք, ինչպես անիգա արդար է, մենք ալ արդար լանք։ Այստեղ են գերևնա տարբերությունը սատանայի հետևորդներու եւ Քրիստոսի հետևորդի։ Հստակ է խոսքը։ Համար 11։ Վասնզի ասիգա այն պատվիրանքն է, որ դուք սկիզբեն լսեցիք ու մեգզմեկ սիրենք։ Շատ բարձ պատվիրանքն է, որ մեգզմեկ սիրենք, սկիզբեն լսեցիք, անցյալ անգամ խոսանք այս նյութով չեմ երկարիր ասկեդի վրա։ Ոչ թե գսեք Կայենին նման, որ չար էր եւ իր եղբայրը սպանեց։ Գայենին պատմությունը մենք գիտենք Ծննդոց 4-րդ գլխում մեջ, նախանցեցավ իր եղբորը, երկու քնալ, երկու եղբայրներ, Գայեն եւ Ապելը, Աստծո ուզեցին զոհողություն անել։ Բերեն իրենց զոհաբերությունը Աստծո։ Աստված հավնեցավ Գայենինը, Ապելինը եւ մերժեց Կայենինը։ Ինչու՞։ Քանի որ Ապել մոտեցավ Աստծո դված ուղղությամբ համաձայն, իսկ Կայեն մոտեցավ Աստծո իր դարձած ցևերով։ Չեմ ուզեր մանրամասնությամբ մտնել, բայց միտքը այդտեղ է։ Կայենին կորձը չար էր։ Քանի որ Կայեն ուզեց ինքը իր ցևերով մոտենալ Աստծո։ Եվ երբ որ տեսավ, որ Աստված չհաջեցավ իր զոհաբերությանը, նախանցեցավ իր եղբորը եւ սպանեց։ Ուրեմն գտեստեք չար կորձը ինչպես կուքա։ Չար կորձը կսկսի, երբ դու Աստծո խոսքին համաձայն չես մոտենար։ Քիչ առաջ ինչ ասինք, որ մեղքը անօրենություն է։ Ասել է, երբ որ մենք Աստծո խոսքին համաձայն չենք մոտենար Աստծո, մենք մեղք կգործենք։ Եվ այս վերջին գիրագի օրվա քարոզներուն նման մեկ մեղքը ուրիշ մեղք կբերե։ Մեկ մեղքը ուրիշ մեղք, մեղքը ուրիշ մեղք։ Եվ անվասի Կայեն, քանի որ ինքը Աստծո հաճելի չեղավ, իր դարձած ցևերով մոտեցավ, մեղք գործեց։ Այդ մեղքը իրեն բերավ նաև երկրորդ մեղքը, որ նախանցեցավ եղբորը։ Երրորդ մեղքը, որ սպանեց եղբայրը։ Իր գործերը չար էին։ Բայց ինչպես չար եղավ, բարձրապես սիրելիներ, ինքը իր ուզած ցևերով մոտեցավ Աստծո եւ ոչ թե խոսքին համաձայն։ Աստծո հավատալ չի բավեր։ Աստծո խոսքին համաձայն ապրիլ պետք է։ Սատանան կհավատա Աստծո, բայց Աստծո խոսքին համաձայն չմոտենար Աստծո։ Շատեր կհավատան Աստծո, բայց Աստծո խոսքին համաձայն զղջում, ապաշխարություն, նվիրում, հանձնվիլ, մաքուր ապրիլ իրենց համար անկանալ կարևոր չէ։ Եվ ինչ է բդայ։ Ասոնք մեղքի որդիներ են։ Եվ նորմալ է, որ մեղքի որդին մեղք ձնի, անդադար մեղքի հետևեն երթա։ Գայենին օրինակը բարաբի չդվավ այստեղ Հովհաննեսը։ Գայենին կորձերը գսե ինչու չարային, քանի որ սպանեց իր եղբայրը։ Ինչու համար զանիկա սպանեց, անոր համար որ իր կորձերը չար էին, իսկ իր եղբոր կորձերը արդար։ Ինչու Ապելին կորձը արդար էր, քանի որ Ապել դեսել էր, որ Աստծո մոտենալու համար պետք է
անասունի զոհ կդարվեր։ Քանի որ Աստված իր հայրը մայրը երբ մեղք գործեցին, ներեց Աբելին հորը մորը ներեց, ինչպես երբ անասունը սպանեց եւ անով արյունով եկավ եւ մաքրեց։ Իսկ Կային ինչ կարծեց։ Կային կարծեց, որ ինքը իր բարդեզի բդուղներեն ամենալավ բդուղները ազոփերը Աստված պիտի հաջի իրեն։ Բայց այդպես չէ։ Մարդս ինչ որ լավ բան ունենք, մենք չենք կրնար Աստծո հաջեցնել։ Մենք պետք ունենք, որ Աստված իր միածին որդին արյան քնով մեզ ները։ Եվ երբ որ մենք իր արյան քնով ներված ենք, Աբելը ինչպես հասկացավ, այդպես էլ մենք այդ արյան զոհողությունը կբերենք Տիրոջը, մեր անձերը կնվիրենք Տիրոջը եւ գսենք դեր շնորհակալ ենք, որ դու մեր մեզ համար։ Այս է արդար կորձը։ Իսկ չար կորձը, երբ որ դու քու վրա կվստահիս քու գարձիկներովդ, քու մտածամներովդ, քու խաղերովդ, քու բացճարապանություններով, քու արտարացումներովդ գուզես Աստծո մոտենալ եւ գարձեք թե գուզեք Աստծո քիչ այսպես գլորցնել, թեթևացնել, չէ, այդպես չէ։ Աստված արդար է, եթե մենք արդար կորձ չունենք, մենք մեղքի մեջ ենք, մեղքին վարձ կմահենք, մենք ալ պիտի պատժենք։ Մի զարմանակ եղբայրներս, եթե աշխարհը ցեզ ադե, մենք գիտենք, թե մահեն կյանքի փոխվեցանք, վասնզի եղբայրները գսիրենք։ Աշխարհը մեզ գադե, մի զարմանակ քիչ առաջ գարտացինք, աշխարհը չենք սիրեր։ Մենք ուրիշ գործ ունենք։ Մենք եղբայրասեր ենք։ Մենք Աստծո ընտանիքի մեջ որտեքրված զավակներուն սիրո եւ բարձրացնելու նպատակով գաբրին։ Չմորնակ բդուղներեն գերևնա։ Կայենը սպանեց իր եղբայրը։ Իսկ Քրիստոսի մարմինի մեջ մենք չենք սպաններ մեր եղբայրները։ Մենք կսիրենք մեր եղբայրները։ Հիսուսը ասավ, բերանով գրնան կսպաննել։ Մենք կսե, այո, մենք կսե այստեղը փոխվեցանք։ Ինչու՞։ Քանի որ մենք եղբայրները կսիրենք։ Կտեսնեք բդուղ ուր դեղ են գերևնա։ Ան որ իր դեղական եկեղեցվո քույր եղբայրները չի սիրեր։ Նվիրված ծևով, հանձնված ծևով, խոնարհության ծևով, անոր մեջ Աստծո սերը չկա։ Որքան ալ կան ինձ եսեն, ես քեզ սիրում եմ։ Մարդիկ կան հերվից կլսենք, որ ինձի շատ կսիրե եղեր։ Բայց մեր եկեղեցին փախավ գնաց։ Օրինակ, այսպես բաներ կլսենք։ Ուր է այդ մարդուն սերը։ Մենք փոխվեցանք, կսե փոխվեցանք։ Ինչու՞։ Քանի որ սեր դեսնվեցավ մեր մեջ։ Քույր եղբայրներ քիչ առաջ ասի կարևորը փոխվիլն է, Քրիստոսի նմատակին փոխվիլն է, Քրիստոսին բեսլալն է։ Խոսիլը չէ։ Մենք փոխվեցանք, վասնզ եղբայրները կսիրենք, ան որ եղբայրը չի սիրեր, մահվան մեջ կմնա։ Դուք որոշեցեք այս խոսքի կարևորությունը։ Ամեն ով որ իր եղբայրը գադե մարտասպան է, ինչպես Կայենը։ Քանի քուր եղբայրներու մարտասպանություններ իր սիրելիս։ Քանիներուն յետևեն խոսեցար։ Քանիներու մասին վատ բաներ մտածեցիր։ Դերևս թե մարդեմ չսիր բամը, բայց յետևեն քանիներուն փամփասան կրիր։ Հիմա ինչ ասենք քեզի։ Մարտասպան իրավունք ունին կսելու այս բանը։ Այս համարները գարտալով այո։ Շատ կարևոր է եղբայրասիրությունը։ Աստուծո սիրելու չափ կարևոր է եղբայրասիրությունը։ Թող դեր ողորմի այդ բոլորին, որոնք եղբայր քույրերու հետևից գխոսին։ Ասոր անոր մեղքերը տեսնելով յետևեն գխոսին։ Իսկապես շատ ցավալի եւ նույնիսկ բադիժի արժանացող վիճակ է։ Թողտերը ները ավելի շատ թողտերը հայտնի այդ մարդկանց կարևորությունը եղբայրասիրության, որ չլա թե մահվան քունի մեջ մտնեն եւ քնանան եւ գամ իրեն ցույց տան, որ հավատացյալ են, բայց այդպես չէ։ Ամեն ով որ իր եղբայրը գադե մարտասպան է,
գիտեք թե ամեն մարտասպան իր մեջ հավիդենական կյանք չունի։ Գսե մարտասպանները մի չմտնեն երկնքի թագավորության մեջ։ Գտեսնեք ինչ լուրջ, սուր, հստակ խոսք է Հովհաննեսի խոսքը։ Ես եւ դու գանչված ենք մտածելու։ Հայտնի է մենք Աստծո որդիներ ենք կամ սատանայի որդի ենք։ Սատանայի որդին չի սիրեր։ Սատանայի որդին Աստծո խոնարհության մաքրվելու մասին չմտածեր։ Սատանայի որդին Քրիստոսի նման չէ։ Սատանայի որդին Աստծո խոսքին կարևորություն չտար։ Կամ Աստծո խոսքին գառնե միան ինչ որ իրեն հաճելի է։ Բայց Աստծո որդին մաքուր է կամ գմաքրվի ինչպես ինք մաքուր է Հիսուս։ Աստծո որդին ինչպես որ է Հիսուս այդպես կքայլև իր մեջ ինչ որ գա Քրիստոսի պես չնմանող դուրս կանե եւ գմեղանչե դիրոջ արչեւ ներողություն կխնդրե։ Աստծո որդին արդարությամբ կքայլե խոսքին համաձայն։ Աստծո որդին եղբայրասեր է։ Այստեղին գերևնա դու քեզ քննես երելիս։ Ասով գիտցան Քրիստոսի սերը, որ անիգա իր կյանքը մեզ համար դվավ, մենք ալ բարդավոր ենք մեր եղբայրներուն համար դալ մեր կյանքը։ Ահա։ Եթե Հիսուս քո համար գսես, որ դվավ իր կյանքը, այստեղ հրաման գա քեզի։ Բարդավոր ես քո կյանքը տալ քո եղբայրներուն համար։ Կյանքը դալեն առաջ, արեք մի քիչ հարկանք ցույց տանք։ Կյանքը դալեն առաջ, մի քիչ զոհողություն ցույց տանք։ Կյանքը դալեն առաջ, ներևս խոստովանություն ցույց տանք։ Կյանքը դալը պերանացի թյուրին է, բայց եթե դու կյանքը պատրաստ ես դալու եւ չես կարող այդ մարդուն ներողություն խնդրել, դու խնդիր ունիս։ Կյանքը պատրաստ ես դալու եւ չես կարող դու վերադառնաս քո եղբորդ արած զունգ ծրել վսեր եղբայրս ները ինձ։ Քո կյանք դալ խոսքը բարավ է։ Ուրեմն այստեղ գսե եթե մենք գիտենք որ Հիսուս մեզ համար մերավ եւ իր կյանքը տվավ մեզ համար մենք ալ պարտավոր ենք մեր եղբայրներուն համար մեր կյանքը դալու սիրելի քուր եղբայրներ սորվինք սիրել Քրիստոսավայել սիրել Քրիստոսի խոսքին համաձայն սիրել ոչ թե օթային արի եգուր դիրոջ դան մեջ եւ սորվի սիրել հերույն չես կդար սիրել եգուր դիրոջ դան մեջ սիրելու սկսիր Եգուր դիրոջ դան մեջ եղբայրասիրություն գիտեք ժողովուրդ ջան անոնք որ եկեղեցիեն դուրս են եկեղեցական կյանք չունեն չեն հավաքվիր քուր եղբայրներու հետ դու խնդիր ունիս ասեմ քեզի քու հավատքդ պիտի ապրի միապանության մեջ այդտեղ է որ գսորվիս արտարը լալ մաքուրը լալ սիրողը լալ նվիրյալը լալ զոհապերողը լալ այդտեղ գսորվես ուրեմն մենք մեզի նոր պատմություններ չշնենք նոր դեղեր չշնենք սուբ գիրքը հստակ մեզի գսե ինչ պետք է անենք անոր մարկիչ առաջ գսեի Շատեր գիտեն, բայց չեն հարադեվեր։ Սուբ գիրքը շատ մարզ է։ Գմնա քեզի եւ ինձի հասկանալ, սորվիլ եւ խոնարհել։ Համար 17-ը բայց անոր աշխարհին բարիքը ունի եւ իր եղբայրը բանի մգարոտ գտեսնե եւ քութը անգե գկոցե, ինչպես Աստծո սերը անոր մեջ բնագած կլա։ Այսինքն կորզնական բաներ գսե։ Կորզնական բաներ, երբ որ գտեսես մեկը պետքի մեջ է, քո եղբայրը, լավ լսեցեք, փողոցի մարդու մասին չէ, քո եկեղեցի մարդու մասին է խոսքը։ Քո եղբայրը նեղութեն է գանցի, դժվարութեն է գանցի, խնդիր է գանցի, նեղացուցեր է սիրեն, ինքես նեղացուցեր է չեմ գիտեր։ Դու չես կրնար։ Կոչեր քո քութդ եւ շարունակել քո կյանքդ, գարձես բան չկա։ Աստծո սերը քո մեջ չի կրնար ալալ։ Համար 18 եւ գվերջացնենք Որդյակներս ոչ թե խոսքով եւ լեզվով սիրենք, հաբա կորձով եւ ճշմարտությամբ։ Ահա վասիկ ամփոփումը համար 11-ին մինչեւ 17-ի խոսքերը գամփոփվի համար 18-ի մեջ։ Փերանացի չէ, խոսքով լեզվով չէ, կորձով եւ ճշմարտությամբ։ Ուրեմն հիմա կացեք ապաշխարեցեք։ Հիմա կացեք սիրելու սկսեք։ Հիմա կացեք խոստովանելու սկսեք։ Հիմա կացեք նվիրվելու սկսեք ձեր քուր եղբայրներին։ Հիմա կացեք այլևս սորվեցեք ինչ ասել է եղեր Աստված հետևիլ։ Ինչպես Աստծո որդին գերևնա։ Այստեղեր են գերևնա։ Հալելույա։ Ուրեմն մեր խելացի խոսքերով, լավ երգերով, ուրախ պարապանություններով չէ որ գերևնա մենք հավատացյալ ենք։
այլ մեր սիրով, մեր մաքրությամբ, մեր Քրիստոսի հետ քայլելով, Քրիստոսի որդի ըլլալով, իր խոսքի մեջ հաստատ կենալով, իր խոսքը սիրելով եւ խոսքին համաձայն քայլելով։ Իրեն լապարկը հիմա եւ միշտ եւ հավիտյան։ Հալելույա, ամեն, ամեն եւ ամեն։